Ուրե մեր այս հարության տոնը, որ զատիկ էր կոչվում, շատ հետաքրքիր ձևով էր տոնվում։ Աստված, երբ որ ասեց զատիկը արեք, հրաշալի ձևով այդ արյունը կսեցին դռանը և դրանձինքներին, և որ տունը արյունը չուներ, այդ տունը տան անդրանիքները մահացան, և այդ կարմուկի արյունով նրանք դուրս եկան Եգիպտոսի ծառայության դտից։ Էսի հիշում եք ծառայ։ Բարդությունը ինչ էր։ Աստված պատկեր է տվել ամեն տարի Ապիպանսի 15-ի, այսինքն գարնանային առաջի լիալուսնից հետո նշել զատիկը, տոնը։ Հրեաները ոնց էին նշում։ Ուրեմն հայրը նստում էր ստե, աջ կողմում նստում էր ավագորդին, հետո ըստ վանող, հետո կանայք։ Եվ ավագորդի հորը հարցնում էր, գիտեք զատիկը, որ գառ էին խորոված, անում անպայման խորոված, դառը խոտերի հետ ուտում էին, և գինի էին խմում, անպայման գինի պիտի խմեին։ Ուրեմն էս ավագորդին ասում էր, ձեռը սենց պահում էր այդ գառան ուղղությամբ, և ասում էր, հայ, էս ի՞նչ կան, ձեռը հիշում եք էլ, ձեռը որ ցույց էր տալու։ Հայն ասում էր, սիրելիներ, էս այն գառնը, որի արյունով Աստված մեզ դուրս հանեց Եգիպտոսի առայության դտից, մեզ ազատություն տվեց։ Երբ որ մի օր Հիսուսը եկավ մկրտվելու, Հովհաննես Մկրտիչ է երեխու նման, տղայի, ավակ տղայի նման ձեռքը դրեց, պարզեց Հիսուսին ու ինչ ասեց, հիշում եք, ահա Աստծո ճիշտ գառը, իսկական գառը, ոչ թե անասուն, ապա գառը, Աստծո գառը, որ մորթվելու է այս աշխարհի համար, իսկական է։ Եվ մի հետաքրքիր պատգամ տարեց բանի մեջ, երբ որ հրեաները դուրս եկան, իրանք Աստծո աշխարհի ամենամեծ հրաշքը տեսան, ողը ճանաչեց, և իրենք ջրի մեջ որպես թե ցամաքով քայլեցին, էսի հիշում եք, ճիշտ է։ Հիմա ինչ ասում Աստված այս մարդկանց մասին, կարծեմ լսեք, ասում է, դուք մի մտածեք, որ այդ բոլորը, որ դուրս եկան, նախ Աստված ասում է, այդ բոլորը, որ դուրս եկան, բոլորը մկրտվեցին, ամպի և ջրերի արանքում, այսինքը սոսկեր երեխեքը, գրկի վրա տարված երեխեքը, բոլորը մկրտվեցին, բայց Կորինթոսի, առաջի Կորինթոս 10-րդ գլխի մեջ Աստված դառը բաներ ասում, ասում է, շատերին Աստված չհավանեց, հարության տունն է, չէ, ուրախանալու տունն է, բայց երբ որ կարդացին հարության պատգամը, տեսա այնքան էլ լավ բաներ չի ասում մեզ Աստված, ասում է, շատերին չհավանեցի, և դուք նրանց նման չլինեք, ասում Աստու խոսքը, 10-րդ գլուխ առաջին Կորինթացին, չլինի թե չար բաներին ցանկանաք, ինչպես նրանք ցանկացան, հետո ասում է, կռապաշտ չլինենք, ինչպես նրանք եղան, պոռնկություն չանենք, ինչպես նրանք արեցին, պոռնկություն շատերը սեքսուալ բաներ են հասկանում, բայց այս ժամանակ դրանք բան չարի, այս մարդիկ գնացին ու պաշտեցի, և Աստված շատ ճղայնացա, և ասում այնքան ճղայնացա, որ մի օրվա մեջ 23,000 մարդ մահացավ։ Հաջորդը, Քրիստոսը չփորձենք, ինչպես նրանք փորձեցին, և չտրտընջանք, ինչպես նրանք տրտընջացին, և նրանք ոսկորները, մարդիները ընկան անապատի մեջ, հարության պարքը։ Հինուխտում մի հետաքրքիր սովորություն կար, երբ որ զոհ էին մատուցում, վերևից կրակ էր իջնում, և այդ զոհը լափում էր, խշվում էր,
Աստված կրակով հաստատում էր, որ այդ զոհը ինքը ընդունել է։ Բայց երբ որ օրենքը եկավ, երբ որ օրենքը ասեց, ես ինչ տեղը, ես ինչ ժամի, ես ինչ պահին, դուք կարող եք զոհ մատուցել, ես կրակ չէ իշտում, որտեղ Աստուծո մշտական ներկայությունն է կար Իսրայելի տաճարում, սրբության սրբոցի մեջ։ Մենք այս բոլորը շատ լավ հիշում ենք։ Եվ հիմա ինչ էր պետ, քանի որ խորանի օրենքով չէր փրկությունը, օրինակ ես Աստված իմ մեղքերը ներել է, չէ՞։ Ես մեղքերի թողությունը անհնար է մաղթում Աստված, ով ուզում ես սեղի, ինչ ուզում ես արա, դու չես կարա, ոչ քո խելացի ընթացքով, ոչ քո տաղանդով վաստակես։ Աստվածային շնորը ու պարգևը, որ Աստված դրի տալիսը մեզ։ Բայց Աստված երկնքից հաստատում է իր արածը, որնակ ես ինչ գիտեմ, որ Աստված իմ մեղքերը ներել է։ Մեղքերի թողության, որ մենք կատարյալ Աստծո զավակ ենք, ոտեր Քրիստոս հարյա իմեռելով։ Հիմա ուրիշ մի բան էլ կա, ուրեմն Քրիստոսի հարությունով վավերացրեց Աստծո ուխտը մարդկանցից։ Այդ ուխտը շատ հստակ է, դուք իմ ժողով ուխտ եք, ասում էր Պետրոս Առաքյալը առաջին քարոզում, երբ որ Պենտեկոստի օրը Սուրբ Փոքրի միջավ նա մեր մի քարոզ արեց։ Եվ այս քարոզում գովանդարությունը սա է, դուք խոստում ունեք, ոչ միայն դուք, համար ձեր սիրունդը։ Էն օրը մեկ ինձ ասում, գիտես, երեխեքին մկրտելը սրկալ է, որի հողը ստեղանա, ասեն քանի տարի կան պատին է, նա չգիտեմ, եթե չիմացած բանից ես Ինչի Աբրահամ իր երեխային հրպարտել, որտեղ խոստում ուներ։ Ինչի ենք մենք երեխային մկրտում, որտեղ խոստում ունենք, խոստումը մենակները չի, հապա մեր սերնդի նա հավիտյան։ Ուրեմն, այս ուխտի օրենքները, ես ու դու չենք կարա նստենք հնարեն, հավիտարանը կարդան մտացենք դրենց, սի հիմարությունը։ Ուխտի օրենքը Աստվածը դրե Աստվածաշնչում, եւ մենք պետք է այդ օրենքներին ենթարկվենք, խոնարհվենք ու հնազանդվենք։ Հիշում եմ, որ մեր պատմությունը մեր ուղերիքները շատ անգրեցիներ, ուսուցիչ էր, սաղ կյանքը անաստված էր, մեր դարձեր էր, տարբեր խմբեր էր գնացել, ուր գնացել էին, ասել էին, դժոխք պտեց, ասոտ են մեր մոտ չես մկրտվել։ Ես խեղճ կնգան 5 անգամ մկրտել էի։ Ես ուրիշ տեսակ ավետարան եմ կարդում։ Իմ ավետարանը, որ ես կարդում եմ, գրեթե որ մի հատ մկրտություն է։ Բայց մարդիկ կարդում են, մի քանի ավետարաններ են հնարը։ Բայց Քրիստոս հարություն արել է։ Եթե քննությունների առաջին պտուղն է, ո՞նց է դա, որ մարդը մեղքը բերեց աշխարհ, չէ՞ Ադամը, ճիշտ է։ Ճիշտ ասում է Սուրբ Պողոսը, մարդու միջոցով է եղավ մեղրների հանգույցը։ Մարդը մեղքը բերեց աշխարհ, Ադամը, երկրորդ մարդու միջոցով, Քրիստոսի միջոցով մեղրների հանգույցը մտավ։ Միակ բարդություն կա, որ ուզում եմ
այսօր խոսենք ու ավարտենք։ Ես հավատում եմ, որ Քրիստոս հարությունը առել մեռելներից։ Դուք բոլորդ հավատում եք, չէ՞։ Փորձենք։ Քրիստոս արյաց մեռելով որդյան է, հարություն է Քրիստոս։ Մենք ոնց ենք որդյան լասում մի բանի, որը չի եղել։ Ուրեմն հավատում ենք։ Հիմա այս հավատքը պահանջում է կենդանի մի գործողություն։ Որն է այդ գործողությունը։ Օրինակ ես հավատում եմ Քրիստոսի մեջ, որ իսկական իրականություն է պատմում, որ մաթեմատիկան շատ լավ է, բայց ես ավելի ոտես սիրեմ ֆիզիկան։ Ու ես ինչ եմ անում, ես հավատքը, եթե իսկական է մոտս, ես սկսում եմ ֆիզիկայի մասին քրքեր կարդալ, ճիշտ է, կամ ուսում եմ շարունակել։ Եթե չէ, դա մտային խաղ, մտքի մեջ, գիտես, բոլքա, հավը, որ խելացրանան ինչ ատրում, կորել, երազային պահել, մտախախությունները։ Բայց իսկական հավատքը բերում է գործառույթ։ Եթե ես հավատում եմ, որ Քրիստոս հարությունը առել մեռելներից, և ես պետք է հարություն առնեմ մեռելներից, հավատում եմ, չէ՞։ Ճիշտ է։ Դրանից հետևում է միակ հետաքրքիր բան, որ ես այս կյանքում պետք է նորոգող կյանք ապրեմ։ Շատ կարևոր բան է, ի՞նչ է նշանակում նորոգող կյանք։ Ամեն օր գոնե մի քիչ փոխվեմ, գոնե մի փոքր, ես Աստծո կողմը դառնամ, գոնե մի փոքր, ես աշխատեմ իմ մեջ գործող մեղքերի մեխանիզմը քրտել միլով։ Ավետարանը շատ պատկերացած, դուք մեռաք Քրիստոսի հետ և Քրիստոսի հետ հարություն առաք, ուրեմն վերի բաները մտածեք, որտեղ Քրիստոս հոր Աստծո աջ կողմն է։ Հարության պատգամի մեջ մի սքանչելի կետ կա։ Ոնակ ես վարդանի հողմ։ Վարդան, որ կարստատի ես գրրում եմ։ Բայց, ուրիշ մի հողսից պատմեց ես։ Եվ որ ես դեր ենք երում կրվում եմ, Իսուսը գալում ես մի սքանչելի ասման։ Ես իրան կրել եմ, ուշավի լսում ես։ Լսում ես։ Չի ասում կրելի եմ։ Իսուս ինչ ասում, հիշում եք, ասում եմ, ես այն եմ, որ մեռա ու հիմա կենդանի եմ, բանի դրանը ծավի դերի, հիշեցի, ես ունեմ մահկան դժոխքի բանալները, հիշա, այդ ուրիշ ինչ ասում, Իսուս ասում եմ, ես վախվեցի աշխարհի, ես կանեմ ասում եմ, ես չեմ կանեմ ասում աշխարհի, ես ասում եմ, ես վախտել եմ դրիմ մեջ եմ ես ուտի հաստել ճարկում է։ Մեր ուղեք ես ինչ կարկում, ինչ գիտել։ Ես ամեն է չէ ասում, այդ հետ ապվոտել ու եմ ես աշվան եմ ես ուտել։ Ամեն է ասում, ես ասում եմ, ես ասում եմ, ես ասում եմ, ես ասում եմ, որնակ դու պատկերացրեմ, որ վաղը ես ու դու կանգնել ենք Քրիստոսի Հայաստանի առաջ, չէ՞, Հիսուս ինձ ասել է, այդ է այդ է հարության ունի, բարի չափի, որ ես աշխարհի հասել է, որ դու բոլորը կարծես իր հասության մասնակից եմ, բոլորը, մենք պետք է այս աշխարհին հասնենք, այս աշխարհը սուրը, այս աշխարհը չարը, այս աշխարհի մեջ մոլեկուլ աստատանա, որ չի ավազում, թո դուրս գա միած նայի։ Որ պես ուզում եք, ինչ էր։ Հա, ինչ էր։ Հա, ինչ էր։ Հա, ապանդիրում տարդեմ, պատկամանցիմ, ներկետ են մաստեր կտրեն։ Այդ դեմի շողովուկ է։ Մենք կարայք հոմտանք ամպետ էրի ամպետ, մենք կարայք հեղիքոնենք կան լոզում կարենք։ Ես
Ամերիկացին դարի դարը քաղաքական խոշմանում են։ Հա, ինչ եմ ուզում ասել, ուրեմն ես աստվածային զորությունը մեր հետ ասում։ Օրինակ, խոշեցածի չէ, միրոպե։ Ուրեմն, սաղված անդրությունները մարդմեն էր կան խողպտի, տան չլի դե վեր տեսի։ Հարցը տենցը, նայ, ուշադիր ուսնի։ Երբ որ ես խոշեցածի չը միազգում եմ, ինքը ուժեր տենա համան ու սկսման փոշիտը չէ, բայց զորությունը իրավեշի, զորությունը այդ լարելա, այդ լարելա, որը կնիման ինչեր փոսանքի ակտուր, իմա աստված ասման, ես ուզում եմ այդ զորությունը ձեզ միացնեմ, եսի կատարվումա Քրիստոսի հարության հարության, ուրեմ մեր մեջ այսնվում մի հատ ուժ, հզոր ուժ, աշխարհում ինչքան ուժ գիտեք, բոլորը կարա վթարային ունի, ավերով։ Օրինակ, ավտոմեքենան ինչ լավ բան է, չէ՞։ Մեկ է տտենաս մի հատ հարուստ մարդ, ձեր բարեկամներ շատ հարուստ, ինչքան ուզես փող ունի, գնացեք խաթելներ, մտնել մի հատ ավտոյի տակ, իզը կտրել էր։ Այս մի հատ երեխաները, լսում ես, ու այս զորությունները լավ բան է, բայց քայքայ մարդու։ Օրինակ, այնօրը դասացին Հակոբոսի թղթի մեջ հարուստների մասին։ Ասում է հանգած հանդիպեք մի հատ հարուստի, որ ասում է ինձ շոր է մարդի, ասում է մարդը լսի մարդը։ Հարուստը ասում է մի ձեր կարա պաստելա, իրաց խոնարդություն դորը։ Ես Հայաստանը չեմ ճանաչում, միլիարդատեր եմ և շատ խոնար են, կարողը կան են, գիտես կարողը, ծորությունը մեր մեջ ներգործի և աստված ուզում այս բանը, մի ձևի կար, ասում է, եթե մենք Քրիստոսի հետ, Քրիստոսի մահվան կերպարանքը ընդունենք, իրա հարության ծորությունը ինքն իրան մեր մեջ կհայտնվի, ու ինքն իրան, ավտոմատը վար, ինչ հետաքրքիրը, և սա տիեզերքի ամենամեծ ծորությունը, և աստված Հայր աստված է, զորությունը երբ որ գործեր է Քրիստոսի վրա, նրան մեղրներին հարություն տվեց, ուրեմն այսօր մենք մի հատ հույս ունենք, երբ որ ես ծառը բանգերիսորը մահանա, երբ որ դու գաս ծառանա, ուրախանա, որ
ես կարա կյանքին ուրողության մեջ պատասխանել։ Դերը բոլորիս ոչ։ Ամեն ինչ